10 օր է անցել, ինչ ադրբեջանական եւ հայկական կողմը հայտարարել է, որ բոլոր կետերի շուրջ համաձայնությունը կա, պատրաստ են այսպես կոչված խաղաղության պայմանագիրը ստորագրելու։ Ինչու չի ստորագրվում, ինչն է խոչընդոտը եւ ինչու ադրբեջանական կողմը հենց այս ժամանակահատվածում սկսեց սահմանին հայկական կողմի այսպես ասած կրակոցների մասին հայտարարություններ տարածել, որը, ինչպես արդեն հայտնի է, կեղծ է։ Ես չեմ կարող մեկնաբանել, թե ինչու է այդպիսի հայտարարություններ տարածում, բայց հստակորեն կարող եմ արձանագրել, որ մթնոլորտին որևէ կերպ այս կեղծ հայտարարությունները չեն դրականորեն ազդում մթնոլորտի վրա։ Այնուամենայնիվ, այս մենք հայտարարել ենք, որ պատրաստ ենք բանակցություններ սկսել համաձայնագրի տեղի եւ ժամկետների, համաձայնագրի ստորագրման տեղի եւ ժամկետների վերաբերյալ եւ այս պահին սպասում ենք ադրբեջանական կողմի արձագանքը։ Որոշվել է երրորդ երկրի մասնակցություն լինելու է համաձայնագրի ստորագրմանը։ Գիտեք, որ քննարկումները եւ բանակցությունները ըստ էության երկկողմ են ընթացել։ Այս պահին առավել մանրամասներ չկան։ Բնականաբար, երբ որ լինեն նորություններ այս առումով, արտաքին գործերի նախարարությունը եւ կառավարությունը պատեհ պահին կտեղեկացնի մեր հանրությանը։ Երկու երկրների միջև է, հա՞։ Երրորդ երկիր չկա։ Ինչի նկատի ունի։ Բանակցությունները գնում են, որ երկու երկրների միջև։ Մենք ադրբեջանական կողմին ենք մենք առաջարկել ենք ադրբեջանական կողմին, որպեսզի քննարկենք եւ գանք պայմանավորվածությունների, որտեղ եւ ինչ ժամկետներում ստորագրել։ Հայաստանի Հանրապետության համար կարևորը այս համաձայնագրի ստորագրումն է։ Այս պահին որևէ առավելություն այս կամ այն մայրաքաղաքին ըստ էության չի տրվում Հայաստանում։ Հայկական կողմը ունի իր համար նախընտրելի մայրաքաղաք։ Հայաստանի Հանրապետության համար նախընտրելին ստորագրման սցենարն է։ Մնացած բոլոր հարցերը քննարկելու են եւ երկրորդական։ Պարոն Կոստանյան, եւ այնուամենայնիվ ի՞նչն է խոչընդոտը, որ մինչ այս պահը 10 օր արդեն անցել է, ի՞նչն է խոչընդոտը, որ չի ստորագրվում այդ համաձայնագիրը։ Հնարավոր է, որ ադրբեջանական կողմը նոր պահանջներ է ներկայացրել եւ հայկական կողմը չի ցանկանում առաջ գնալ։ Տեսեք, ադրբեջանական կողմը նաեւ հանրային կերպով է իր մեկնաբանություններով հանդես եկել, որոնց հանրահռչակմամբ զբաղվելու որևէ ցանկություն այս պահին բացարձակապես չունեմ։ Կարծում եմ եւ Հայաստանի Հանրապետությունը կարծում է, որ չկան որևէ խոչընդոտներ հենց այս պահին ստորագրելու համար այս փաստաթուղթը, եւ պետք է նաեւ վկայել, որ մեր բազմաթիվ գործընկերներ, միջազգային կազմակերպություններ, առանձին պետություններ, ինչպես ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի բոլոր անդամ պետությունները, մի շարք Եվրամիության գրեթե բոլոր անդամ երկրները, այլ գործընկերներ Մերձավոր Արևելքից, Լատինական Ամերիկայից, կողմերին ըստ էության կոչ էին անում առանց որևէ հապաղման անցնել ստորագրման գործընթացի։ Հայտնի է, որ ադրբեջանական կողմը հայտարարել է, որ Հայաստանը պետք է քայլեր ձեռնարկի, այսպես ասած, պատժելու արցախյան պատերազմների մասնակիցներին։ Ինչ դիրքորոշում ունի հայկական կողմը այս հարցի վերաբերյալ։ Այսպիսի հայտարարությունները արվում են ստվերելու համար կամ որպես հակաարշավ Ադրբեջանում այս պահին ընթացող իրավական պրոցեսներին, որոնք դժվար է անգամ իրավական անվանելը, ռազմագերիների եւ այլ պահվող անձանց նկատմամբ, բնականաբար միջազգային հանրությունը եւ Հայաստանի Հանրապետությունը կոչ են անում Ադրբեջանին դադարեցնել այս գործընթացները եւ ազատ արձակել մեր հայրենակիցներին, եւ դրան ի պատասխան Ադրբեջանը այսպիսի հայտարարություններով է հանդես գալիս։ Վերջին հարցը, եթե կարող։ 300 հազար արցախցիների Հայաստան վերաբնակեցման ադրբեջանցիների, ներողություն, Հայաստան վերաբնակեցման հարցն է Բաքուն բարձրացնում պաշտոնական մակարդակով։ Ինչ դիրքորոշում ունի Հայաստանի Հանրապետությունը այս հարցի վերաբերյալ եւ արդյոք այդ կետը ներառված է խաղաղության համաձայնագրում։ Բազմիցս տարբեր իմ գործընկերներ, նաև ես հստակորեն արձանագրել ենք, որ պայմանագրում դրա մասին դրույթ չկա եւ նման օրակարգ մեզ համար չկա։ Շնորհակալ եմ։